Բարևձ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն է, սորվա ծրագիրն է, Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի 21-րդ նիստը, Թուրքիա հայերի դեմ իրականացված ցեղասպանություն տերմինը օգտագործելու հետ դատապարտված ժուրնալիստներին արդարացվալուն, Բաքուն հրաժար վալահամագործակցել է ԵԽ խոշտանգումների կանխարգելման կոմիտեին հետ, հայկական Նախիջևանը, Արցախա հեռուստատեսությունը վերցկում է իրան գործունեությունը, Արևմտյան Հայաստանը Ադանեն ռայոնում պաժար տարածվալա ծմակներավմին։ Յուրի Քովեյանը տարալա Եվրոպայի առաջնության բրոնզե մեդալակիր, հղթելավ թորգ մրցակցին։ Հուլիսի 1-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խորհրդի 21-րդ նիստն է, իլյալ օրակարգում ներկայացվածնել այլ մի քանի հարցեր կառավարության կողմից նախագծված ծրագրերի ու նպատակների վերաբերյալ։ Նիստին Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ տիկին Լիզիա Մարկոսյանը նախ հիշեցրала M ինտերնվա գենետիկ ռեսուրսներին ու ավանդական գիտելիքներին նվիրված ՄԱԿ-ի ժողովներում իրանց ելույթների մասին վեր իրանք նորից աշխարհի ուշադրության ընհրավիրալ ցեղասպանության երա։ Լիզիա Մարկոսյանը հայտնելավ էր այս տարի ելեն ՄԱԿ-ում կայանալիք երկու ժողովներ ովների ներկայինական հանցուհայտին Արևմտյան Հայաստանը Հանրապետության դիրքորոշումը նիստը շարունակала Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Ակաբրահամյանը հայտնելավ թամ ինչ աշխատանքներ պիտի կատարվին այդ պայմանագրի հետ կապված ինքը նշала մնքմանրամասն գործընկրալ այդ պայմանագրի ամեն մի հոդվածին երան հանցուկարինք վերականգնենք մեր իրավունքներն մեր գենետիկ ռեսուրսների ու ամադական գիտելիքների նկատմամբ նիստին հրավիրված է իլյալ ազգային ժողովի նախագահ տիկին Նելի Հարությունյանը ինքը տեղեկացրալավ էր ազգային ժողովի նախագահությունը օնե յուրան դիրքորոշումը վերոնշյալ պայմանագրի մասին վերի մասի մանրամասը ներկայացնան ազգային ժողովի նիստին վախտը հետո նիստին վախտը ներկայացվան նախագծեր նետաձգության մրցույթի ու խաչքարի պետման առողակարգի մասին քննարկվալու միջոցառումների ընթացակարգերի ու նախատեսված ծախսերի մասին ինչը եւս մի շարք քորակարքային ու կարևոր հարցեր է առաջացրել տիկին նախագահի հիշեցրալա նաև սեպտեմբերի 15-ին նախատեսված անահիտ դիցամորը նվիրված գիտաժողովի մասին Թուրքիա ընդդիմադիր Բիանետ լրատվականին կայքում հրապարակված հայերի դեմ իրականացված ցեղասպանության մասին համաշխարհային մամուլի գլխագրերը խորագրավ գիրքի ցանոթագրության համահեղինակներն արդարացվալն սրա մասին հայտնում է Էրմենի Հաբերը լրագրողն է մինչև ձերբակալությունը թեմայի շուրջ լուրեր են իրար հրապարակելիս ու գործներից ելնել Բիանետում այդ լուրերի պատճառով իրանց նկատմամբ թուրք ազգի հաստին վիրավորանքների հնչեցնելի մեղադրանքով քրեական գործն հարուցալ լրագրողն են 2015-ին 2018-ին 2019-ին թվականին հրապարակված ընդհանուր առմամբ 6 լուրերի մեջին օգտագործած բառապաշարի հետի մեղադրված ընելալ։ Նշվում է վեր հուլիսի 2-ին տեղի ունեցած լսումներում շտեղ արդարացվան լրագրողն են, իրանցից մինը ասալավ էր ինքը դատարանը հայտնվալ ընդհանրում մի գիրքի ծանոթագրություն գրելի հետի։ Մունքստեղ պաշտպանությունը կազմակերպա մտածելավ թա դատախազը կարևիրավոր է հայերի դեմ իրականացված ցեղասպանության արտահայտությունից, բայց գուցե դատավորը ևս շախկապներին հետ կապված խնդիր ունի։ Գուցե մեղ կհամարվալ իմ շախկապի օգտագործումը, կա է չում գիտա, բայց որպես արդյունք 6 շախկապ օգտագործել է սա մեղ, վեճել թարգմանություն անել է սա մեղ, վեճել հայերի դեմ իրականացված ցեղասպանություն ասելս եզրափակала ինքը Բաքուն հրաժար վալահամագործակցել է Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեին հետ։ Սրա մասին կիրում է Ազատությունը, կառույցը էսքալը որակում է Բաքվի կողմից խոշտանգումների կանխարգելման Եվրոպական կոնվենցիայի խախտում։ Կոմիտեն անկեղծ փորձեր է արել կառուցողական երկխոսության մեջ մտնելի Բաքվի իշխանություններին հետ լուծելի այն խնդիրներն վերընկած են խոշտանգումների դեմ Եվրոպական կոնվենցիայի գոյության հիմքում։ Ասվածակազմակերպության հայտարարության մեջ կոմիտեն պնդում է վեր տարիներ շարունակ Բաքվի մի շարք գերատեսչությունը այդվում իրավապահ կառույցներ մերժում ընկալ ձեռնարկել կյանքի կոչելի կոմիտեի երկարամյա հանձնարարականներ դադարեցնել խոշտանգումների պրակտիկան կառույցը առանձնացնում է մասնավորապես Բաքվի բանտերում պահվող անձանց նկատմամբ վերաբերմունքը շեշտելավ էր կալանավորմեն ենթարկվում են խոշտանգումների սիլեն տամբոքսավ թխումն վնավ քացին տամահակներավ կամ փեդավ թակումն բացի դրան պատվիրակությունը ստացալա շշերա բռնաբարության սպառնալիքների էլեկտրաշոկի կիրառման մասին հաղորդումն է արձանագրվել ձերբակալվածների հարազատների նկատմամբ հաշվի հարդարի սպառնալիքն է ըթվում քրեական հետապնդման միջոց ասված է Եվրոպայի խորհրդի խոշտանգումների կանխարգելման կոմիտեի զեկույցի մեջին Ցղնաշենը Նախիջևանը ինքնավար հանրապետության Օրդուբեդի շրջանումն է։ Հայկական Էշենի մասի մանրամասն ներկայացնում Գարդման Շիրվանախիջևան համահայկական միությունը։ Ցղնայում աչքի ընկավ 17 տոն։ Միահարկ ու երկհարկ հորինվածքները բազմասենյակ բնակելի տներին, իլալ որոնց ծվում է նաև անմահ կոմիտասի պապերի Սողոմոնից ապարանքը։ Շինությունն հիմնականում կազմված են լալ կիսամշակ քարերը ու աղյուսները։ Հայաբնակ տների մեծ մասը սոր ավերված է։ Ցղնայի բերդը Շենին հյուսիսարևմտյան կողմի Լեռնագագաթին երայա։ Բերդի պարիսն
են վերածվալն ավերակների, առավել հայտնիա ծաղնայի սուպաստվածածին վանքը վերը ծաղնաշենի հյուսի Սարևելյան թաղամասի հարդ վայրումայինում։ Ներկայումը սուպաստվածածին վանքը ավերակա տարած, վանքը կարուցվալա 1983 թվականին էլ։ Վանական համալիրը կազմված էր Սուրբ Աստվածածին եկեղեցու ձանգակատնից, պարսպից, օժանդակշինությունները ու գերեզմանոցից։ Եկեղեցու հարավային մուտքին ռչին էլ եռահարկ ձանգակատունա իլալ։ Սարքված էր կարմրավուն երանգոտեցող սրբատաշ քարերը։ Գմբեթի բարձրությունը 3-4 մետր չափով պետյուրյալ էր եկեղեցու ծածկից։ Ձանգակատան պերվի հարկի երկու մույթերի հարավային ճակատներում կամարների ուղությամբ օղանկյունի բիդաներս գլանաձե որմնախորշերի մեջ բավականի մեծությամբ քանդակվածն էր մեկական բարձրաքանդակն է Քրիստոսի խաչելիությունը աստվածամոր կանգուն պատկերականդակը։ Արցախը հանրային տելևիզիոնի նորից սկսում է իրան գործունեությունը կոզիկ ու ջիր կազմը, բայց չափազանց կարևոր դերակատարությամբ։ Սրա մասին հայտնել է Արցախամարտու իրավունքների նախկին պաշտպան Գեգամ Ստեփանյանը։ Աննանը հնարավոր է արցախցիների շրջանում սոցիալական կապերի, հայկական ինքնության, արցախյան առանձնահատկությունների ու արցախյան բարբարի պահպանման, արցախցիներին հուզող խնդիրներ վերհանելի, տրանսմասին բարբերաբար բարձրացնելի ուղղությամբ գիրյալա ինքը։ Տեսանյութը մասում է վեր հերոստանգերությունը սոր օնևեշ տեխնիկական հագեցվածություն տաղավարն է, բայց ու նեկամ քնովիրում ամեն ինչ նորից սկսելի հետի։ Արցախը հանրային հերոստանգերության լրագրողն է, միասնական ուժերով ստեղծան 10-րդ նահանգ։ Լրագրողական հասարակական կազմակերպությունը վերի առաջին ծրագիրը Արցախ TV9-ն է։ Արցախը հերոստատեսությունը լան գործունեությունը հալամ ծավալելու է սոցցանցերում՝ Facebook, YouTube, Telegram։ Արեմցյան Հայաստան Ադանա ռայոնեն ցորենին արտումը պաժարա իլելվերը տարածվալա մոտակա այգում ու ծմակներում։ Հրդեհ հաշիջումը իրականացվալա 8-ի ցուցամակից, հրդեհը բռնկվալա ժամը 11:30-ի սահմաններում։ Բայց չնայած 8-ային ու ցամաքային միջամտությունը պաժարը հալամ շարունակվում է։ Սերբիայի Նովի Սադ քաղաքումը քեցող մինչև 20 տարեկան հունահռոմեական ոճի ըմբիշների Եվրոպա առաջնությունում Արևելյան Հայաստանը հավաքականին պերվի մեդալը բերալա Յուրիկ Հովեյանը։ Մեր ըմբիշը ժամանակից շուտ 14:04 հաշվով հաղթանակի է հասել թուրք մրցակցի նկատմամբ։ Նշենք, վեր Հովեյանը յուրանկաշային կարգում Եվրոպայի գործող չեմպիոնն է, իլալ ու գոտեմարտելը սկսելա որակավորման փուլումը, ըստեղ 10:0 հաշվով հաղթալա Ռումինացու։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այդ էսքան ենք նախատեսել, շնորհակալություն շադրության հետ, պնդկացի։